Գագան աշխարհի լուրերը։ Երևանի մեջ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի բահանչով եւ Հայաստանի ու Արցախի անվտանգությամբ անհանգստացած քաղաքացիները կշարունակեն փողոքի ցույցերն ու անհնազանդության գործողությունները։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը Մայթեզրեն արևանկեց խումբ քաղաքացիներ առանց օրինական բահանչի ներկայացման եւ անհամաչափ բռնի ուժի գիրարկումով։ Նիկոլի ժողովրդավարության Փասիդյոն Հայաստանի մեջ Աբորինությունները գշարունակվին, հայտնեց Հոյիտա Նիկոլ Աղբալյան ուսանողական միությունը, դեգացնելով, որ այսօր ոստիկանության կողմէ արևանկված են միության շարք մը ընկերներ, որոնց կարգին Դարոն Ղազարյան, Սարգիս Բաղդասարյան, Կարնիկ Մելքումյան, Ամիրան Կալավորյան, Թաթևոս Սարգսյան, Գևորգ Գյուլոմյան, առանց օրինական բահանչի ներկայացման եւ անհամաչափ բռնի ուժի գիրարկումով։ Գաղորդվի, որ Պերման ենթարգվածներու շարքին է նաև Համփիկ Սասունյանը։ Հայրենական ոստիկանությունը ցերպակալեց Համփիկ Սասունյանը, ցեզ բարձր ձապահարություններ, քաղաքացիական պայմանագիրի ֆրակցիայեն եւ ամբողջ թուրք ժողովրդին անունով։ Համփիկը հանուն հայրենիքի 40 տարի նստած է, ոչինչ 3 ժամալ գտիմանա, կրարումով մը հայտնած է իրավապան Ռուբեն Մելիքյան։ Ֆրանսայի հրապարակին վրա հավաքված ժողովրդին գողմե կորձուղված ենք ներկայացնելու Նիկոլ Փաշինյանի հանրային բանջը եւ այդ նպատակով է որ այստեղ ենք երեք այս մասին հայտարարեց Հոյիտա բյուրոյի նախակա ասկային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյան խորհրդարանին մեջ վարչապետ Փաշինյանի հետ հարցում պատասխանի ժամանակ անընդերցեց ընտիմատիրներու խորհրդարան փերած Փաշինյանի հրաժարականի հանրային բանջը որ ձևակերպված էր Ֆրանսայի հրապարակին վրա Նիկոլ Փաշինյանը պատասխանեց Գետ արգետ անդրադառնալով հրաժարականի բանջին սովորության համացայն իր հանցանքներու պատասխանատվությունները փերցնելով նախկիններուն վրա Իտեպ Սպուտնիկ Արմենիայի դեսախցիկը արձանագրած է թե ինչպես Նիկոլ Փաշինյան փախուստ կուտա ասկային ժողովի դահլիճեն ասկային ժողովի խորհրդարանի ուղագի եթերը անչադել է անմիջապես ետ նշենք որ ընդդիմադիր խմբակցությունները ներկայացուցին անոր հրաժարականի հանրային բանջը Մինչ այդ ասկային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավորները մասնավորապար Քեղան Մանուկյան եւ Ագնես Ախամոյան մոդեցան ամբիոնին մոտ կանգնած Փաշինյանին եւ սկսան զրուցել անոր հետ ասկային ժողովի նախակա Ալեն Սիմոնյաննալ հերացող ընդդիմադիր պատգամավորներուն ասավ Կացեք 30-40,000 մարդոց մոտ Նշենք, որ ընդդիմադիր պատգամավորները ասկային ժողովի նիստին կմասնակցեին Փաշինյանի հրաժարականի բանջը ներկայացնելու համար Չէինք փափաքեր լսել հերթական սուդերու շարանը իրենալ ըսի որ որևէ հանրային բանավեճի մեջ ինք դեղի գուտա լրակրողներուն հետ իր զրույցին ընթացքին այս մասին հայտնեց Կերակույն Մարմինի անդամ Հայաստան խմբակցության պատգամավոր Քեղան Մանուկյան խոսելով ազգային ժողովին մեջ 3 տեղի ունեցած միջատեպին մասին Նիկոլ Փաշինյանը անդրադարձավ բանակցային կորձընթացին որուն Արմեն Ռուստամյանը արձագանքեց ըսած եմ Նիկոլ հերիք է սուտ խոսիս Տուն այդ սուդերու մեջ պիտի խեղդվիս։ Ես նաև ասի, եկեք քննարկենք, բայց իր հետ քննարկելիք այլևս ոչ մեկ բան գա։ Ասի գա, անկլյո խորհրդարանը չէ, ուր թշկոեն վարչապետեն։ Մեզ մոտ գորուստ ու խորդագում եղած է եւ այնքան ցայդուն է ու ողբերգական, որ ադոր գա մեկ լուծում դիդել դվավ Քեղան Մանուկյան։ Հայաստանը այսօրերուն գաբրի չափազանց ճակատագրական բահեր, արդարև երկրի աբակայով մտահոգվող անվտանգության ու ինքնիշխանության համար դակնաբող Արցախի հայության ինքնորոշման իրավունքի ոտնահարումով
մտադանչվող Հայաստանի բնակչության լայն շերտեր սկսած են խաղաղ բողոքի եւ աննազանդության բազմաթիվ գործողություններու մայրաքաղաք Երևանի եւ զանազան այլ քաղաքներու համայնքներու ու մարզերու մեջ գսվի հոյիտա միացյալ թակավորության կոմիտեին հրապարակած հայտարարության մեջ ուր նաեւ գգարտանք Հայաստանի բազմահազար քաղաքացիներ մեկնարկած են երթեր, փողոցներ փակելու գործողություններ, հայտարարած են դասաթուլ եւ կորզաթուլ, արդահայտելով իրենց փողոքը Փաշինյանի ոչ հայանվազն քաղաքականության համար, ըլլան անոնք այսպես կոչված խաղաղության տարաշրջանի մղումները, որոնք մեզ գտանին լրիվ անձնադվության տարաշրջան, կամ անոր նշած Արցախի ղարքավիճակի նշացողի իջեցումը, որ պիտի առաջնորդի Արցախի հայտնության Ազերբայջանի տարածքի ներս եւ Արցախի հայաթափման, առավել եւս Հայաստանի իշխանություններու զիջողական թիրքերը սկսյալ հայ-թրքական սիրախաղը, որում բդուղներեն է Փաշինյանի հայտարարությունը, թե հայ տադի հետապնդումն ու բանջարդությունը լոգ սպիրկի հարցնեն։ Բողոքի գործողություններուն արի հագաստեցություն, մենք ականատեսը դարձանք Հայաստանի իշխանություններու անհանդուրժողականության եւ իրենց աբորինի հրահանգներուն ենթարկվող ուժային ապահովական կառույցներու բռնության ընդեմ խաղաղ ցուցարարներուն։ Արդարև դարբեր քույներով բերեներ գրող ոստիկաններ չափազանց սպիրտ եւ անհամաչափ ուժ կգիրարգեն խաղաղ բողոքի գործողություններ կատարող անմեղ քաղաքացիներուն հանդեպ, զրկելով զանոնք Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ արդոնված խաղաղ բողոքի գամարդահայտութենեն։ Փաշինյանի դխրահրճակ ասֆալտին փրելը եւ ծնոտներ չարկելը իրագործելով ոստիկանները գոբիտ գերբով բերման ենթարկեն հարյուրավոր ցուցարարներ։ Այս տեղի ունենա իբրև թե այսպես կոչված ժողովրդավարական բրենդ ունեցող Թավշյա իշխանություններուն օրով, արդարև 2018-ի կարնան Հայաստանի փողոցներու մեջ նույնանման փողոքի գործողություններով իշխանապողություն կատարած եւ իշխանություն դարձած Փաշինյանական վարչագահը մարդկային իրավունքները ոտնահարելով անկարելի գնեն փորձելով իզուր դասեցնել համաժողովրդային ընդվզումի արդարացումները։ Հոյիտա միացյալ թակավորության կոմիտեն խստորեն գտադաբարդե Հայաստանի իշխանություններուն եւ անոնց գամագադար ոստիկաններուն որդեգրած անընդունելի վերաբերմունքը եւ կորձատրված բռնարարքները հանդեպ խաղաղ բողոքի գործողություններ կատարող Հայաստանի քաղաքացիներուն, գոչք ուղենք Փաշինյանական վարչագազմին եւ Հայաստանի ոստիկաններուն զերծ մնալ մարդկային իրավունքները խախտող աբորինի հրահանգներ տալ եւ կորձատրել է։ Միացյալ թակավորության հայ-ապոական տաշնակցության շրջանագը իր ուղեգից միություններով գզորակցի հանուն հայրենիքի փրկության Հայաստանի մեջ դիմադրության շարժում մղող իրենց հայրենագից քույրերուն եւ եղբայրներուն, հավատալով, որ իրենց դարած արդար բայկարը հաջողությամբ պիտի վսակվի եւ Հայաստանի բարդավողական ընթացքը վերջ պիտի գտնե, հաստատվելով ազգային արժանիքներու վրա հիմնվելով նոր կառավարությունը։ Միացում բայկար հաղթանակ գնշե հոյիտա միացյալ թակավորության կոմիտեի հայտարարությունը։ Արցախը շունչը բռնած գհետևի Երևանի գետրոնը, ինչպես նաև մայրաքաղաքի ծայրամասերուն, ապա Հայաստանի մարզերուն մեջ ժամ առ ժամ թափ առնող շարժումին։ Այս մասին Թիմադեդրյան քրարումով մգահայտնե Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Աշոտ Ղուլյան, մասնավորապես կրելով անոնք, որոնք մասնակցած են 88 թվականի երթերուն եւ հավաքներուն, գրնան վկայել, որ բազմաթիվ նմանություններով այսօրվան համաժողովրդային շարժումը շարունակությունն է 34 տարի առաջ սկիզբ առած ազգայնական զարթոնքին։ Այդ ընդհանրություններու մեջ դհաճ գետ մնալ գա։ Անցած տարի իրադարձություններուն ընթացքին Արցախի ազատության համար բայկարի ելածներուն արևանքում ձեզի ենթարկում Փանդարգում մեր թրացի բարբարոսները, իսկ այսօր մայր հայրենիքի սրդին մեջ Արցախը մինակ չծկելու գոչերը ուղագի ամոթի գվերակրվին, որում միտքով գանցներ, որ 30 տարի առաջ նույնինքն այս օրերուն վերջապես ազատագրված հայոց Շուշին, որ Արցախյան ազատամարտի հերոսաբադման էջը բացավ 28 տարի հետ, ովև է մեգը, իսկ այդ մեգը իրեն իրավունք վերաբահած է խրադներ դալու ազգին, դշպախտ ու դշկույն պիտի անվանվեր հայոց գողմե այդ մեծ պերտակաղավ համարվող օրրանը,
Այս է օրվան իշխանություններու բերջանքը եւ դժվարությունը, գրած է Ղուլյան 1991 թվականին անկախության հրճագումեն ի վեր, մինչև 2018 թվականը Հայաստանի բոլոր ղեկավարները հեղինակություն եղած են հայության 3 հատվածներուն՝ Մայր Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի համար։ Ասկը դեր ուներ եւ ամընչնալու պատճառ չուներ։ Հադուկ դաղանդ պետք էր այս բոլորը հիմնովին քանդելու համար։ Ոչ ոք իրավունք ունի մեր ազգեն խլելու մայիսյան երադոնի բերգրանքը եւ խորուրդը, գրած է Արցախի ազգային ժողովի նախկին նախակա Աշոտ Ղուլյան։ Մինչ այդ, ինչպես նախապես հայտնած էինք, վերջերս Արցախ այցելեցին Հայ օգնության միության Հոմի գետրոնական վարչության անդամները եւ Հայաստանի շրջանային վարչության ադենաբեդուհին, որոնց այցելությունը մեկնարկեց Ստեփանագերդի զինվորական բանթեյոն այցելությամբ, ուր Արցախյան պատերազմերու զոհերու հիշադակին հարկանքի դուրս մատուցվեցավ։ Իրենց այցելության ընթացքին Հոմի գետրոնական վարչության անդամները հանդիպումներ ունեցան Արցախի նախագահին, անվտանգության խորհրդի քարտուղարին, Դեղվին Հոյիտա գետրոնական կոմիտեի անդամներուն, Հոմի Արցախի միավորի վարչության անդամներուն հետ, անոնք նաև այցելելին Հոմի Ստեփանագերդի եւ այլ շրջաններու մանկաբարձները։ Կորոնայի պատճառով չգրցանք այցելել Արցախ, շատոնց որոշած էինք, սակայն դժբախտաբար միշտ ալ հետաձգվեցավ։ Անշուշտ միշտ ալ գապ հաստատած ենք եւ գադարած մեր գարելին, հայտարարեց Հոմի գետրոնական վարչության ադենաբեդուհի Նայիրի Դերդերյան, որը ասավ. Ստեփանագերդի մեջ դեղվին հոմուհիներուն եւ երեխաներուն հետ շփվելով կողնակությունը ստացանք։ Արցախը դակավին ազատ է, ոչ ոք չի գրնար Արցախը բանդարգել, նույնիսկ եթե թշնամին Շուշի է, շեշտեց Դերդերյան, ավելցնելով, թե Հոմը այստեղ ունի բազմաթիվ մանկաբարձներ եւ այլ ծրագիրներ, բայց մենք կուզենք արմատապես օգնել ժողովուրդին, ցույց տալ, որ մենք կրնանք անոնց նեցուկ կանգնել։ Այո, նոր ծրագիրներ կան եւ որոնց մասին շուտով կհայտարարենք, ավելցուց Դերդերյան։ Պատերազմին հետևանքով Արցախի մեջ գործող Հոմի 8 սոսե մանկաբարձներեն 4-ը կմնան քրավված, կքննարկեն կարելիություններ, որպեսզի նոր մանկաբարձներ կառուցենք։ Նաև պիտի կառուցենք նոր բնակավայրեր, հույս ունենք, որ ղարավարության հետ խորհրդակցելով քանի մանկաբարձներ կփանանք Արցախի մեջ։ Իրականության մեջ չեմ ուզեր հերանալ Արցախեն, որքանալ հերուը լամ, Արցախը սրդիս մեջ է եւ հույսով եմ, որ շուտով նորեն կժամանեմ։ Արցախցին խրախուսելու գարիք չունի, միշտ ալ եղած է ուժեղ։ Մենք գիտենք, որ մեր հողը ապահով է, որովհետև մարդունակ Արցախցին գա եւ կմնա, իր խոսքը եզրափակելով հայտնեց Հոմի գետրոնական վարչության ադենաբեդուհին։ Պաշտոնական այցելությամբ Վրաստան գտնվող Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյան եւ Վրաստանի պաշտպանության նախարար Ժովանշեր Բուրջուլաձե անդրադարձան դարաձաշրջանային անվտանգության առնչվող հարցերու։ Հանդիպումին ավարտին ստորագրվեցավ Հայաստանի եւ Վրաստանի պաշտպանության նախարարություններու միջև 2022-ի ռազմական համագործակցության ծրագիրը։ Բաբիգյան եւ անոր վրացի պաշտոնագիցը նաեւ քննարկեցին պաշտպանական մարզեն ներս երկողմանի համագործակցության զարգացման հերանգարները։ Հարգելի ուղդիրներ, առայժմ այսքան, շնորհակալություն կհայտնենք ձեր ուղդրության համար։ Վանացայն են ցեզի հետ էինք հայկական աշխարհի լուրերով։